Մեսսին Բարսելոնայի պատմության լավագույն ֆուտբոլիստն է։ Մի պահ պատկերացնենք, որ Ռոնալդուն եւս խաղացել է Բարսելոնայում։ Ինչ էին ասելու Բարսելոնայի երկրպագուները, երբ այս երկուսը ավարտեին իրենց կարիերան։ Ասելու էին, որ Ռոնալդուն ֆուտբոլի պատմության լավագույն ֆուտբոլիստներից մեկն է, բայց Մեսսին հանճար է, հանճար, անգերազանցելի հանճար։ Ռոնալդուն Ռեալ Մադրիդի պատմության լավագույն ֆուտբոլիստներից մեկն է։ Մի պահ պատկերացնենք, որ Մեսսին եւս խաղացել է Ռեալ Մադրիդում։ Ինչ էին ասելու Ռեալ Մադրիդի երկրպագուները, երբ այս երկուսը ավարտեն իրենց կարիերան։ Ասելու են, որ Ռոնալդուն ֆուտբոլի պատմության լավագույն ֆուտբոլիստներից մեկն է, իսկ Մեսսին հանճար է, հանճար, անգերազանցելի հանճար։ Իհարկե, Բարսելոնայի շատ երկրպագուներ համամիտ են իմ այս մտքի հետ, բայց Ռեալ Մադրիդի երկրպագուները անխոս շատերը համամիտ չեն լինի իմ այս մտքի հետ, որովհետև Մեսսին իրենց ամենաողբերի մրցակցի՝ Բարսելոնայի պատմության լավագույն ֆուտբոլիստն է։